Հայեկոնոմ բանկն արդեն 20 տարուց ավելի ակտիվ կերպով գործում է Հայաստանյան բանկային ոլորտում։ Շուկայում զբաղեցնում է առաջատար դիրքեր։ Բանկը մասշտաբես ուշադրության կենտրոնում է պահում քարտային ոլորտի զարգացումը, կարևորելով միջազգային փորձի ուսումնասիրումը և ներդրումը։ Դրա շնորհիվ է, որ այսօր բանկն ունի մոտ 150 000 քարտատեր, որոնց թիվն անընդհատ աճում է։ Բանկն առաջիններից է նաև կենսաթոշակային քարտերի ասպարեզում։ Ներկայումս ավելի քան 20 000 կենսաթոշակարու իր կենսաթոշակը ստանում է Հայեկոնոմ բանկից։ Հայեկոնոմ բանկի համար շատ կարևոր էր ստեղծել մի քարտ պրոդուկտ, որ բացի նրանից, որ ինքը պետք է լիներ գործիք կանխի կասնելու համար, նաև ունի շատ առավելություններ, մասնավորապես զեղչային համակարգից օգտվելու մեծ հնարավորություն, դեղատների ցանց, տուրիստական կազմակերպություններից օգտվելու հնարավորություններ։ Բացի այդ, Հայկոնոմ բանկի կենսաթոշակային քարտատերերը կենսաթոշակները ստանում են առաջին ամսվա առաջին աշխատանքային օրը։ Հավատարիմ մնալով, հաճախորդներին մշտապես հաճելի անակնկալներ մատուցելու իր ավանդույթին, բոլորովին վերջերս մարտի 8-ին պատահականության սկզբունքով ընտրված իր 35 կենսաթոշակային քարտատերերին պարգևատրվեց 1 ամսվա կենսաթոշակի չափով գումար։ Բանկի ղեկավարությունը հավաստիացնում է, որ նմանատիպ միջոցառումները կրելու են շարունակական բնույթ, իսկ դրան մասնակից լինելու համար պարզապես անհրաժեշտ է լինել Հայեկոնոմ բանկի քարտատեր։ Կենսաթոշակային քարտերից զատ բանկը թողարկում է նաև Visa ընտանիքի ամենաբարձր դասի քարտ Visa Infinite։ Սա պրեմիում դասի քարտ է, նախ և առաջ կոչված է ընդգծելու հաճախորդի կարգավիճակը։ Visa Infinite նշանակում է անսահման հնարավորություններ։ Visa Infinite-ն իր մեջ ներառում է մինչև 50 օր ճանապարհորդական ապահովագրություն քարտատիրոջ և նրա ընտանիքի անդամների համար, սկսած առողջության ապահովագրությունից մինչև ուղեբեռի կորստի և ինքնաթիռի ուշացման ապահովագրություն։ Կարևոր առավելություններից մեկը Visa Infinite քարտերի, դա միջազգային կոնսերտ ծառայությունն է, որը նշանակում է փաստացիորեն ունենալ ձեր սեփական օգնականին ձեր կողքին։ Այո, օրինակ, եթե դուք փորձեք ճշտել ձեր կոնսերտ ծառայությունից, թե որտեղ է գտնվում ձեր մոտակա սուպերմարկետը, ենթադրենք Երևանում կամ ասենք Սինգապուրում, կամ ոնց կարող եք մուտք գործել որևիցե փակ ակումբ, որի մուտքը թույլատրվում է Visa Infinite քարտատերերին, ասենք Լոնդոնում կամ ինչու՞ չէ Կահիրայում, դուք կարող եք ստանալ ձեր այդ ուզող հարցերի պատասխանները կոնսերտ ծառայությունից, շատ սպառիչ կերպով կստանաք այդ պատասխանը։ Ընդառաջ գնալով հաճախորդների ակնկալիքներին, բանկը ստեղծել է Arca Gold Paradox քարտը։ Այն նախատեսված է բոլորի համար, թե աշխատող սեգմենտի, թե երիտասարդների և թե տարեցների համար։ Ընդհանրապես տարեկան 3500 դրամ սպասարկման վարձի դիմաց քարտը հնարավորություն է տալիս ստանալ մինչև 50% զեղչ Հայաստանի ավելի քան 100 առևտրի և սպասարկման կետերում։ Հայկոնոմ բանկը Հայաստանում գրանցված առաջին առևտրային բանկն է, որը բանկային համակարգի քարտային ոլորտում առաջատարներից մեկն է հանդիսանում։ Բանկը Arca համակարգի հիմնադիրներից է, ինչպես նաև Visa և Mastercard միջազգային վճարային համակարգերի անդամ և թողարկում է վերոհիշյալ վճարային համակարգերի քարտեր։ Վանուհի Ավագյան, Վրամխան Ամիրյան, տնտեսական երկիր։